Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ։ Եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօրվա մեր թողարկումը նվիրված է պարտադիր հաշտարարությանը։ Այս թեմայի շուրջ քննարկելու նպատակով մեր տաղավարին հրավիրել արբիտրաժի եւ հաշտարարության Հայաստանյան կենտրոնի գործադիր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Լիլիթ Պետրոսյանին։ Բարև ձեզ, Տիկին Պետրոսյան։ Բարև ձեզ։ Տիկին Պետրոսյանն ենք այսօր խոսելու ենք մի թեմայի մասին, որը օրենքի փոփոխությունից հետո շատ կիրառական է եւ ըստ էության շատերն են դիմում արդեն հաշտարարության եւ առավել եւս պարտադիր հաշտարարության պարագայում, երբ նրանք ուղղակիորեն գնում են դեպի հաշտարարություն։ Խնդրում եմ նշեք, ինչ դեր ունեն մշտապես գործող հաշտարարական հաստատությունները հաշտարարության գործընթացում եւ հատկապես պարտադիր հաշտարարության ինստիտուտի կայացման համատեքստում։ Շնորհակալ եմ շատ, թե հրավերի, թե քննարկվող թեմայի համար, որովհետև ներկայումս թեև հաշտարարության մասին շատ ենք խոսում, սակայն մշտապես գործող հաշտարարական հաստատությունների մասին կարծես թե այդքան էլ չի խոսվում, սակայն իրենց դերը բավականին մեծ է։ Տեսեք, միջազգային փորձի ուսումնասիրությունը եւս ցույց է տալիս, որ մշտապես գործող հաշտարարական հաստատությունները ոչ միայն հաշտարարության գործերի արդյունավետության երաշխավորման, այլև տվյալ երկրում հաշտարարության ինստիտուտի զարգացման առումով ունեն բավականին մեծ դեր։ Հատկապես երբ խոսում ենք պարտադիր հաշտարարության մասին, ես կուզեի ընդգծել, որ այն դեռևս ուժի մեջ չի մտել դրան վերաբերող օրենսդրական դրույթները, եւ մենք քննարկում ենք պարտադիր հաշտարարությունը այնքանով, որքանով այն հետագայում ուժի մեջ կմտնի եւ կդառնա պարտադիր։ Այս դեպքում տեսեք, հաշտարարական հաստատությունը ինչ կարևոր դեր կարող է խաղալ թե կողմերի եւ թե հաշտարարի համար, որովհետեւ հաշտարարական հաստատությունը պատասխանատու է ամբողջ գործընթացի իրականացման համար, թե գործի գրանցման, թե ծանոթությունների իրականացման, թե հաշտարարի նշանակման եւ թե անհրաժեշտ աջակցության համար։ Տեսեք, օրինակ կողմերը, երբ որոշում են դիմել հաշտարարության, իրենք հատկապես երբ չունեն փաստաբաններ, ենթադրվում է, որ չունեն ծանոթ չեն ոլորտին, չունեն ընտրված հաշտարարի թեկնածու եւ իրենց համար որոշակի բարդություններ կարող է առաջանալ թե հաշտարարի ընտրության հարցում, թե գործընթացի կանխատեսելիության հարցում։ Այս պարագայում հաստատությունը հանդես է գալիս որպես հաշտարար նշանակող, ընդ որում հաշվի առնվում գործի բնույթը, հաշտարարի մասնագիտացումը եւ այլ հանգամանքներ։ Կին հաշտարարը կողմերին աջակցող դեր է ստանձնում, որովհետև նրանց համար երաշխավորվում է ոչ միայն ամբողջական գործընթաց, այլև հավասար հնարավորություններ, նրանց հատկացվում է անհրաժեշտ սրահ հանդիպումների համար, եթե կողմերը ցանկանում են օրինակ տեսաձայնագրել իրենց հաշտարարության հանդիպումը, դա եւս հնարավոր է ապահովել։ Եվ մի կարևոր բան, որ հաշտարարական հաստատությունները հանդիսանում են ոլորտի այդ մասնագիտական նյութերը պատրաստողները, մասնագիտական կարծիք թելադրողները, եւ մենք օրինակ վերջերս մի նախաձեռնություն ստանձնեցինք ձևավորել հաշտարարության խորհրդատվական խորհուրդ, որը հաշտարարության ոլորտի հետ կապված խորհրդատվական բնույթի մեկնաբանություններ կարող է տալ։ Այսինքն սա եւս շատ կարևոր է թե կողմերի, թե հաշտարարների համար, եւ մի բան ընդգծեմ, հաշտարարների տեսանկյունից եւս հաստատությունը շատ կարեւոր է, որտեղ մենք գիտենք, որ վերջերս որակավորվեցին շուրջ 120 հաշտարարներ մենք հիմա ունենք Հայաստանի Հանրապետությունում, վերջերս էլ մեծ թվով հաշտարարներ որակավորվեցին, եւ այս պարագայում օրինակ հաշտարարների համար այս գործընթացը նոր է, որքան որ իրենք վերապատրաստված են, բայց այդպիսի փորձառություն չունեն, օրինակ, չգիտեմ, 20-30 գործի վարման։ Այս տեսանկյունից օրինակ մենք պատրաստել ենք հաշտարարության հանդիպման ուղեցույց հաշտարարի կողմից կատարման ենթակա քայլեր, որը օրենքում բնականաբար բացակայում է։ Տվյալ դեպքում հաստատությունը կարծես թե օժանդակի հաշտարարին, թե ինչպես պետք է իրականացնել process-ը։ Ավելին հաշտարարական հաստատությունը հաշտարարին զերծ է պահում վարձատրության հետ կապված մանրամասները կողմերի հետ քննարկելուց։ Հաշտարարական հաստատությունը ինքը այդ վարձատրության հետ կապված հարցերը, հաշտարարության հետ կապված ծախսերին վերաբերող հարցերը ամբողջությամբ լուծում է։ Եվ ավելին կան կենտրոններ, այդ թվում նաև մեր կենտրոնը, որ հաշտարարության կողմերի պահանջով կարող են հաշտության համաձայնության կատարելիության վերաբերյալ կարծիք տալ։ Այսինքն ենթադրենք կա արդեն կազմված հաշտության համաձայնություն, կողմերի պահանջով տվյալ հաշտարարական հաստատությունը կարող է կարծիք տալ առայն թե արդյոք այդ հաշտության համաձայնությունը նման ձևակերպմամբ կատարման ենթակա կլինի։ Խորհրդատվական կարծիք։ Խորհրդատվական կարծիք։ Այսինքն կարող ենք ասել, որ մշտապես գործող հաշտարարական հաստատությունները գեներացնում են այն ամբողջ զարգացումները հաշտարարության ինստիտուտի եւ վերապատրաստումն է դա ընդգրկում, այսպես ինստիտուտի զարգացման վեկտորներն է կանխորոշվում եւ նաեւ կարողանում եք տեսնել հաշտարարների հենց ընդհանուր մակարդակը, պատրաստվածության աշճանը եւ դրա հետ կապված աշխատանք տանել ժամանակի ընթացքում, ինչու՞ չէ նաեւ քաղաքացիների հետ աշխատանքի ընթացքում,
շարունակման գործընթացին նպաստել, որպեսզի կարողանան այսպես ճիշտ ընտրություն կատարել հաշտարարի մասով։ Այո, ճիշտ ամփոփեցիք։ Շնորհակալ եմ, անդրադառնանք պարտադիր հաշտարարությանը Տիկին Պետրոսյան, օրենսդրությամբ կանխատեսված է մինչև դատարան դիմելը պարտադիր հաշտարարության իրականացման պահանջ։ Խնդրում եմ մասնավորեցնենք մեր ռադիո լսողների համար, որ գործերով է նախատեսվում պարտադիր հաշտարարությունը եւ նաեւ ինչու ոչ, ինչ պարտավորություններ են առաջանում հաշտարարության մասնակիցների համար։ Տեսեք, պարտադիր հաշտարարության դրույթների ուժի մեջ մտնելու պարագայում, երբ որ արդեն կողմերը պարտավոր կլինեն դիմել հաշտարարության գործընթացի, այն սպառելուց հետո միայն դիմել դատարան, հետևյալ 7 խումբ գործերը պետք է քննվեն պարտադիր հաշտարարության կարգով։ Դրանք են ամուսնալուծությանը վերաբերող հարցերը, երեխայի տեսակցության կարգի սահմանմանը վերաբերող հարցերը, երեխայի բնակության վայրի որոշմանը վերաբերող հարցերը, ալիմենտի բռնագանձմանը վերաբերող հարցերը, ամուսինների ընդհանուր համատեղ սեփականություն համարվող գույքի բաժանմանը վերաբերող հարցերը, ամուսնական պայմանագրի փոփոխմանը լուծմանը վերաբերող հարցերը եւ վերջին երեխայի կրթությանը, դաստիարակությանը առնչվող տնօրինական իրավունքների իրականացման առնչվող հարցերը, այսինքն այս 7 խումբ հարցերը պետք է քննվեն պարտադիր հաշտարարության եղանակով մինչև դատարան գնալը, բայց ես կուզեի մի կարևոր բան ֆիքսենք պարտադիր հաշտարարության համատեքստում, որ այն ոչ թե այսպես պարտադրանք է կողմերին, որ սա դուք պետք է անպայման սպառեք նոր գնաք դատարան, այլ կարծում եմ, որ այն պետք է դիտարկվի որպես հնարավորություն, որպեսզի կողմերը կարողանան հաշտարարության միջոցով իրենց վեճը լուծել, չէ՞ որ հաշտարարությունը ավելի ճկուն է, չէ՞ որ այն հնարավորություն է տալիս գալ փոխշահավետ լուծումների։ Դրա համար դա պետք է ներկայացվի որպես հնարավորություն այս հարցերը նման եղանակով լուծելու, ընդ որում ինքը աշխարհում նորություն չէ պարտադիր հաշտարարությունը, կան երկրներ, այդ թվում օրինակ Իտալիան, որտեղ պարտադիր հաշտարարությամբ լուծում է ոչ միայն ընտանեկան վեճերը, այլև գույքային վեճեր, աշտանքային վեճեր եւ այլն։ Կարծես է շատ երկրներում ավելի լայն շրջանակ է։ Լայն շրջանակ է, մեր դեպքում գիտենք, որ հաշտարարությունով քննման ենթակա են քաղաքացիական իրավական, աշտանքային ընտանեկան եւ այլ վեճեր, բայց միայն ընտանեկանի այս 7 խմբի համար է նախատեսված։ Առանձնացումը կարող ենք ասել, որ այստեղ էմոցիոնալ ավելի այսպես կուլմինացիոն արդյունքում, կուլմինացիայի դրսևորման արդյունքում հենց առանձնացվել են այս 7 խումբը, թե այլ հիմնավորում ունի։ Գուցե նաև դա է եղել նման օրենսդրական փոփոխության հիմքում, որովհետև տեսեք, սրանք այն գործերն են, որոնցով կարծում եմ անհրաժեշտություն կա, հատկապես երեխայի շահերին վերաբերող գործեր, որովհետեւ կողմերը նախ եւ առաջ համատեղ փորձեն այս հարցը լուծել, որովհետև հաստատ հետագայում դատարանում իրավիճակը ավելի լարված է լինելու, հետո դատարանը ամեն դեպքում ինչ որ մի կողմի օգտի ներկայացնելու իր վերջնական դատական ակտը։ Այստեղ հնարավորություն կա փոխադարձաբար երկուսի համար շահավետ այդ վեճը լուծել։ Մենք ունեցել ենք ամուսնաընտանեկան տարբեր գործեր մեր կենտրոնում քննվող եւ փորձը ցույց է տվել, որ թեև բարդ է այդ հանդիպները կազմակերպելը, լարվածության մոտոնորդ կա, բայց մի քանի հանդիպման արդյունքում այդ լարվածությունը կարծես թե մի քիչ մարում է եւ կողմերը կարողացել են գան հաշտության համաձայնության։ Հաջողվել է, այո, մեծամասամբ հաջողվում է։ Այն դեպքում, երբ կողմերը ամուսնալուծության գործերով իրականացրել են հաշտարարություն եւ կնքվել է հաշտության համաձայնություն, արդյոք այդ հաշտության համաձայնությունը հիմք է քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմիններում ամուսնալուծության պետական գրանցման համար։ Իրականում սա շատ կարևոր հարց է, որտեղ երբ նշում ենք, որ ամուսնալուծությանը վերաբերող գործերը պետք է պարտադիր հաշտարարության կարգով քննվեն, այդ հարցը ծագում է, թե արդյոք ամուսնալուծության պետական գրանցումը կարող է իրականացվել կայացած հաշտության համաձայնության հիման վրա, ցավոք ոչ, որտեղ քաղաքացիական կացության ակտերի գրանցման մասին օրենքով սպառիչ թվարկած են այն հիմքերը, որոնցով պետք է գրանցվի ամուսնալուծությունը, եւ այդ պետական գրանցման հիմքերն են ամուսների համատեղ դիմումը օրինակ կամ դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռը, որը վերաբերում է ամուսնալուծությանը, այդ հիմքերում չկա արտոնագրված հաշտարարի մասնակցությամբ հաստատված հաշտության համաձայնություն։ Կարծում եմ, որ հնարավոր է երկու տարբերակ։ Առաջինը, չէ՞ որ կողմերը իրենք են, չէ՞, համաձայնել հաշտարարության ընթացքում, որ պետք է ամուսնալուծվեն եւ պետք է համատեղ դիմում ներկայացնեն ԿԿ մարմնին, կարող են իրենք նույնիսկ հաշտության համաձայնության մեջ նշել, որ օրինակ
համաձայնության կնքման պահից, մեկ շաբաթվա ժամկետում կդիմեն ԿԿ գմարնին։ Եվ երկրորդ տարբերակը, որ այդքան է ցանկալի չէ, բայց դա էլ է հնարավոր, կողմերից մեկը կարող է դիմել դատարան, հաստատել տվյալ հարցության համաձայնությունը եւ արդեն հարցության համաձայնությունը հաստատող վճռով դիմել ԿԿ գմարին նման գրանցում իրականացնելու համար, չնայած կարծում այդ երկրորդ տարբերակը այդքան էլ ընդունելի չէ, ավելի բարդեցված է, կամ պետք է օրենսդրական փոփոխությունների միջոցով դա նախատեսել այդ շարքում, որտեղ ամուսնալուծությունը ինքը պարզագույն համաձայնության վրա հիմնված որոշում է եւ կարող է դա եւս հիմք անցնել գրանցման համար։ Կարծում եմ նաեւ միջազգային պրակտիկան հավանաբար կհավաստի, որ ինքնաշխատ եղանակով եթե հիմքերում լինի եւ օրենսդրական փոփոխություն, միգուցե մեզ լսողները եւս սա հետագայում հաշվի առնեն եւ ինչու ոչ օրենսդրական փոփոխության արդյունքում նախատեսվի եւ չբարթացնի մարդկանց կյանքը իսկապես դյուրացմանը ուղղված կլինի։ Շատ լավ, մենք խոսեցինք հաշտարարների նաեւ այդ կտորի մասն էլ խոսեցինք հաշտարարի նշանակման մասով, երբ որ դա կատարվում է ձեր կենտրոնի կողմից, հա, եկեք ընդհանուր կարգին անդրադառնանք, եթե անձը կամ կողմերը ցանկանում են դիմել հաշտարարի ընտրության նշանակման հարցում, դիմում են ձեզ կամ այլ մարմնի արդարադատության նախարարության, այլ որն է տարբերությունը, կա ավելի պարզեցված եղանակ կամ նախընտրելի միջոց դիմելու ձեզ, քան այլ ընթացակարգով ընտրելու հաշտարար։ Տեսեք, հաշտարի նշանակման մի քանի եղանակ կարող է լինել։ Առաջինը ամենապարզը, երբ որ կողմերը ունեն նախընտրելի թեկնածու երկուստեք ընդունելի եւ իրենք դիմում են այդ թեկնածուին, որպեսզի վերջինս իրականացնի իրենց գործով հաշտարությունը։ Բայց շատ հաճախ հակառակ պատկերն է, այսինքն կողմերը չունեն, տեղեկացված չեն։ Այս դեպքում կա երկու տարբերակ, կամ իրենք կարող են դիմել հաշտարական հաստատությանը, կամ արդարադատության նախարարությանը։ Բայց այստեղ առանձնահատկությունները եւս պետք է քննարկել, որովհետեւ տեսեք, հաշտարական հաստատություն դիմելու համար պետք է կողմերի համաձայնությունը։ Կողմերը պետք է երկուսով համաձայնեն, ունենան հաշտարության վերաբերյալ համաձայնություն, որ իրենք պատրաստ են իրենց գործը օրինակ ամկայում լուծելու։ Եթե նման համաձայնություն չկա ոչ վեճը ծագելուց առաջ, ոչ հետո, ապա հաշտարական հաստատությունը չի կարող այդ ֆունկցիան իրականացնել։ Եվ եթե չկա ոչ նման համաձայնություն, ոչ ունեն նախընտրելի թեկնածու, կողմերից մեկը կարող է դիմել կամ համատեղ արդարադատության նախարարությանը, որը արտոնագրված հաշտարների ցանկից կնշանակի իրենց գործը իրականացնելու համար հաշտարար։ Այսինքն նշանակում է պարզապես հերթական հաշտարարին, թե ինչ որ նախապայմաններ կան, որոնց պետք է բավարարի կողմերի ընտրվող հաշտարար, այսպես ասենք։ Հա, տեսեք, սա շատ կարևոր է իրականում այս դիտարկումը, որովհետև էլեկտրոնային համակարգի միջոցով է ընտրվում հաշտարը եւ շատ հաճախ այդ մասնագիտացման տարը օրինակ կարող է բացակայել, բայց դե հաշվի ենք առնում, որ արտոնագրված հաշտարները ունեն ընդհանուր որակավորում հաշտարության գործը վարելու, բայց այս տեսանկյունից օրինակ հաստատություններին դիմելը ինքը երաշխավորում է այդ մասնագիտացումը, որովհետեւ մենք եւս ունենք օրինակ հաշտարների ցանկ եւ կարող ենք հաշվի առնել գործի բարդություն, մասնագիտացում եւ այլն, մենք համապատասխան հաշտարի նշանակել, սա շատ կարեւոր է, ընդ որում մենք նույնիսկ ցանկը տալիս ենք կողմերին, որպեսզի իրենք կարողանան ճիշտ ընտրություն կատարել, ինչ գործեր է քննել, ինչ գործեր է քննել, ինչ մասնագիտացում ունի, այո, եւ կողմերը եղել են դեպքեր, որ իրենք ընտրել են կոնկրետ հաշտարներ, մենք իրենց հաստատել ենք։ Բայց տեսեք եւս մի կարևոր հանգամանք, որ օրինակ նախարարությանը դիմելիս օբյեկտիվորեն կարող է բացակայել կամ օրինակ առանձին հաշտարին դիմելիս մեր կանոնների համաձայն հաշտարության մինչև նշանակումը հաշտարը պարտավոր է ներկայացնել անկախության, անկողմնակալության վերաբերյալ հայտարարություն եւ բացահայտել բոլոր այն փաստերը, որոնք կարող են կասկածի տակ դնել իր անկախությունը, անկողմնակալությունը։ Մենք ունեցել ենք դեպքեր, որ նման փաստերը բացահայտվել են եւ մենք պարտավոր ենք դա ներկայացնել կողմերին։ Կողմերի համար սահմանվել է ժամկետ, օրինակ, որպեսզի պարզ լինի հիմքը նշեմ։ Հաշտարներից մեկը նշել էր, որ կողմերից մեկի փաստաբանը իր ընկերն է եղել, աշխատել են միասին երկար տարիներ եւ լավ հարաբերություններ ունեն, բայց դա որևէ կերպ չի ազդի իր անկախության վրա եւ անաչառության։ Մենք այդ փաստը ներկայացրել ենք կողմերին, կողմերը երկուսն էլ նշել են, որ մենք չենք առարկում հաշվի առնելով իր մասնագիտացումը, փորձառությունը, եւ պատրաստ ենք, որպեսզի ինքը մեր հաշտարարությունը վարի։ Եվ դա բավականին հաջող ընթացել է։ Վերջնական ընտրությունը կողմերից է կողմից։ Բայց այստեղ կարևոր է այդ հանգամանքը, որ հաշտարական հաստատությունը ինքը ունի գործիք շահերի բախման իրավիճակները բացառելու։
Շատ բարի։ Ես հիշեցնեմ մեր ռադիոլսողներին, որ այսօր մենք խոսում ենք պարտադիր հաշտարարության մասին, արբիտրաժի եւ հաշտարարության հայաստանյան կենտրոնի գործադիր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Լիլիթ Պետրոսյանի հետ։ Շարունակելով մեր զրույցը, մենք գիտենք, որ դատարանում շատերը ծանոթությունների հետ կապված խնդիրներ են ունենում, հա։ Այսինքն վերջին տարիներին ավելի լուծված է, կարծես թե ավելի նվազեցված է այդ պրակտիկան, այնուամենայնիվ ինչ ընթացակարգի նախատեսված հաշտարարի նշանակումից հետո կապված ծանոթությունների հետ, եթե կարելի։ Կարճ տեսեք, շատ կարճ նշեմ, որ օրենքով ծանոթության ամբողջ բեռը հաշտարի վրա է դրված, իսկ մեր կանոններով հաշտարարության այդ ծանոթության ամբողջ բեռը մենք ենք գրում։ Քան մենք ենք պարտավոր իրականացնել պատշաճ ծանոթություն, եւ տեսեք, եթե մյուս կողմը առհասարակ չի մասնակցում հաշտարարության, դա չի կարող կայանալ։ Օրինակ արբիտրաժի դեպքում, եթե իրենք ունեն համաձայնություն արբիտրաժային, կողմը ծանոթվում է, պատշաճ իր չներկանալը արգելք չէ գործիքնության համար։ Հաշտարարության դեպքում չներկանալը արգելք է։ Պետք է ինքը մասնակցի այդ գործընթացին, որպեսզի հաշտարարությունը կայանա։ Այո։ Խնդրում ներկայացրեք պարտադիր հաշտարարության իրականացման հետ կապված ծախսերի այդ ընդհանուր կարգը ինչպես է որոշվում եւ փոխհատուցման ինչպեսի կարգ է գործում։ Շատ լավ հարց է։ Իրականում օրենքով հաշտարարության ծախսերի չափ սահմանված չէ եւ դա տրամաբանական է, այն պետք է լինի ճկուն, բայց պարտադիր հաշտարարությունն ունի առանձնահատկություններ եւ այդ առանձնահատկություններին անդրադառնալուց առաջ ուղղակի կուզեմ մի կարևոր բան շեշտադրել ընդհանուր հաշտարարության համար, որ ծախսերը պետք է հավասարաչափ կրեն կողմերը։ Եթե այլ բան չեն որոշում իհարկե, բայց որպես կանոն հաշտարարության ծախսերը բաշխում են երկու կողմի միջև։ Դա երկուսի համար փոխշահավետ լուծում են ընտրվել։ Պարտադիր հաշտարարության դեպքում կառավարության որոշմամբ սահմանված է դրույքաչափերը, թե որքան կարժենա որքան կլինի հաշտարարության ծախսը, եւ 1 ժամ հաշտարարության համար նախատեսված է 10,000 ՀՀ դրամ, եւ դրանից հետո յուրաքանչյուր 30 րոպեի համար 5,000 դրամ։ Այսինքն ընդհատելու համար միջինացված տևողություն կա, ինչքան է տևում օրինակ ամուսնալուծության հետ կապված հաշտարարության գործընթացը։ Դա շատ անհատական է, բայց այնուամենայնիվ միջինացված։ Եթե ես մեր կենտրոնի տվյալն ասեմ, միջինում 3-ից 4 ժամ է։ Եթե հաշտարարը հրաժարվում է հաշտարարության իրականացումից տարբեր պատճառաբանություններով, այ վճարված գումարը վերադարձվում է կողմերին, թե ոչ։ Անպայման, եթե հաշտարարը հրաժարվում է հաշտարարություն իրականացնելու, իր վարձատրության գումարը պարտադիր պետք է վերադարձի կողմին, եթե նախապես այլ բան չեն պայմանավորվել, բայց այստեղ մի կարևոր առանձնահատկություն կա հրաժարման մասով պարտադիր հաշտարարության առնչությամբ։ Տեսեք, օրենքը սահմանել է հաշտարի վարքագծի կանոն, որ պարտադիր հաշտարարության գործերով հաշտարարը կարող է հրաժարվել առանց հարգելի պատճառի հաշտարարության գործից տարեկան ոչ ավելի քան 3 անգամ։ Առավելագույնը։ Այո, առավելագույնը 3 անգամ, սա նպատակ է հետապնդում երաշխավորել, որ կոնկրետ ցանկում ներգրաված անձինք անդադ չհրաժարվեն պարտադիր հաշտարարության գործից, որտեղ դրանք պարտադիր են լինելու, իսկ այդ ցանկը սահմանափակ է լինելու պարտադիր հաշտարարության գործեր քննող հաշտարարին։ Իսկ կա դեր պրակտիկայում նման դեպքեր, երբ հրաժարվում են եւ ինչն է պատճառը լինում։ Շատ հաճախ գիտեք ինչն է լինում, եւ մենք ունեցել ենք 1 դեպք ընդհանրապես հրաժարման, դա կախված է եղել կողմերի անգործության հետ։ Այսինքն կողմերը անընդհատ ձգձգել են հանդիպումները, չեն ցանկացել եւ արտարը տեսել է, հա։ Այսինքն կարող ենք ասել, որ պրակտիկան այնուամենայնիվ ավելի դրական է դեպի հաշտարար ընտրելու ուղղությամբ։ Տիկին Պետրոսյան, պարտադիր հաշտարարության դեպքում մենք խոսեցինք ծախսերի փոխհատուցման հետ կապված, բայց չանդրադարձանք պարտադիր հաշտարարության դեպքում ինչպիսի փոխհատուցման կարգ է գործում։ Խնդրում եմ, եթե կարելի է ներկայացրեք։ Երբ խոսում ենք դրույքաչափերի մասին, այսինքն մինչև 2 ժամ հաշտարարության պարագայում 20,000 դրամի մասին է խոսքը, այս դեպքում կառավարությունն ընդունել է որոշում պարտադիր հաշտարարության ծախսերի փոխհատուցման վերաբերյալ եւ փոխհատուցումը տրամադրվում է հետեւյալ դեպքերում, երբ որ ինչ տրամաբանություն է փոխհատուցումը, տեսեք, երբ որ կողմը դիմում է հաշտարարությանը եւ այդ հաշտարարությունը չի հաջողվում, կազմում է ավարտման արձանագրություն եւ նա ստիպվածելում դիմել դատարան նույն հարցով եւ դատարանում եւս իր հայցը մերժում է կամ մասնակի է բավարարվում եւ 4-րդ պայմանը, երբ որ օրենքով կամ դատանի որոշմամբ
անձը ազատված է հայց հրատված է պետական տուրքից, այս դեպքում իր 20,000 դրամյան 2 ժամվա համար պետությունը փոխհատուցում է 2 ժամից ավել տևած հաշտարարության համար պետությունը չի փոխհատուցում ըստ կառավարության որոշման եւ կուզեմ մի կարևոր բան ընդգծել հաշտարարության օրենքի համաձայն անվճարունակ անձանց համար պարտադիր հաշտարարությունը անվճար է ինքը սա ինչ որ խոսում ենք վերաբերում է վճարունակ անձանց եւ նրանց տրվող փոխհատուցման այսինքն վճարունակության դեպքում երկու կողմերն էլ փոխհատուցում են ստանում 1 ժամվա համար իսկ անվճարունակության պարագայում որ խումբ մարդիկ են մտնում նրանք ովքեր որ ընդհանրապես անվճարունակության խմբի մեջ են թե կան ավելի ընդլայնված կազմ չգիտեմ օրենքը նախատեսում է թե օրենքի իմաստով ովքեր են համարվում անվճարունակ անձինք եթե չեմ սխալվում նվազագույն աշխատավարձի մասն օրենքով սանված չափի կրկնապատիկ եկամուտ ստացող անձինք ովքեր ունեն միայն մեկ բնակարան այդ անձինք են հանդիսանում անվճարունակ անձինք եւ օգտվում են անվճար պարտադիր հաշտարարությունից մյուս դեպքում այո քանի որ կողմերի միջև հավասարաչափ է բաշխում իրենք պարտավոր են վճարել պարտադիր հաշտարարության համար եւ հետո կարող են ստանալ փոխհատուցում եթե հաշտության համաձայնություն է լինում կարող է դա հարկադիր կատարվել թե ոչ եթե կա հաշտության համաձայնություն իհարկե ցանկալի է որ այն կամավոր կատարի որովհետեւ կամավոր process է ընթացել իրական ամբողջ գաղափարախոսությունը կամավորության վրա է հիմնված բայց այդուհանդերձ է կողմից մեկը որոշի չպահպանել պայմանավորվածությունը մյուս կողմը կարող է դիմել իր բնակության վայրի ընդհանրության դատարան 6 ամսվա ընթացքում որպեսզի հարկադիր կատարման ենթարկվի հաշտության համաձայնությունը ընդ որում այդ դիմումի քննությունը տևում է ընդամենը 7 օրում առանց դատական նիստ հրավիրելու եւ եթե օրինակ արկային կասկածներ հաշտության համաձայնության արկային այնպիսի հիմքեր որոնք մտածում ենք որ կարող է չհաստատվի հաշտության համաձայնություն դատարանը կարող է 10 օրյա ժամկետ տրամադրել որպեսզի կողմերը շտկեն այդ թերությունները եւ կայացնեն վճիռ։ Հա, այդ հիմքերը հետեւյալներն են, տեսեք, եթե հաշտության համաձայնություն դատարանը չի հաստատի, եթե այն հակասում է օրենքին կամ իրավական ակտերին, ենթադրենք օրենք հաշտության համաձայնությամբ որոշել են 40 ժամվա փոխարեն, ասենք նախսել 50 ժամ շաբաթական աշխատանքային ժամ։ Եթե այն խախտում է այլ անձի իրավունքներն ու շահերը եւ եթե օրինակ հաշտության համաձայնությամբ նախատեսված պարտավորությունը հանձնման ենթակա գույքը գումարչափ հստակ չէ, այսինքն կատարման առումով խնդիրներ կլինեն հետագայում, կես սրանք հիմքեր են, որոնք թույլ չեն տալիս դատարանի մոտ խնդիրներ կառաջացնեն, հա, եւ չեն հաստատի։ Բարի, իսկ պրակտիկայում նաեւ օրենքով նախատեսված է, որ կարող են մի քանի հաշտարարներ վարել գործում։ Որ դեպքերում են դիմում կողմերը ավելի, այսպես մեկից ավելի թվով հաշտարարների, ինչ առանձնահատկություններ կամ առավելություններ կան։ Տեսեք, օրենքը նշում է, որ հաշտարարություն կարող է իրականացվել հաշտարարի կամ հաշտարարների միջոցով, բայց համահաշտարարության ինստիտուտը ինքը շատ նոր է Հայաստանի համար եւ պետք է հպարտությամբ նշեմ, որ մենք եղել ենք առաջիններից, ով իրականացրել է համահաշտարարության գործ, որ ունի մի շարք առավելություններ։ Երկու հաշտարարի ներգրավմամբ եւ դա ինչպես է իրականացում կամ կողմերն են դա պահանջում կամ կենտրոնը ինքը տեսնելով գործի բարդությունը, լարվածությունը օրինակ կամ տարբեր հմտությունների միացման անհրաժեշտությունը կարող է ինքը նշանակել համահաշտարարություն, բայց համահաշտարարելու համար դա կարող են լինել երկու իրավաբաններ, հոգեբան, իրավաբան, ինչպես է ընտրությունը կատարվում։ Հասկանալի է, որ անհատականը յուրաքանչյուր գործով ընտրությունն է պահանջում կոնկրետ նշանակումներ, բայց պրակտիկան ինչ է ցույց տալիս ավելի շատ, որտեղ միջազգային փորձում ըստ էության շատ են լինում, երբ որ իրավաբանը եւ հոգեբանը միաժամանակ եւ լինում է ավելի թվով երբեմն անգամ 3 հաշտարարներ գործի բարդությունից ելնելով։ Այո։ Ձեր պարագայում ինչպես է։ Մեր պարագայում քանի որ մեկ գործ ենք ունեցել համահաշտարարությամբ եւ կողմերն են ցանկացել կոնկրետ տեխնոսին, երկուսն իրավաբանական կրթություն են ունեցել, բայց չենք բացառում, որ կարող է նաեւ ունենալ հոգեբանի կրթություն եւ այլն, որովհետեւ արգելք չկա, հաշտար կարող է ցանկացած անց կրթությունը կարևոր չէ, բայց համահաշտարարությունը ունի շատ մեծ առավելություններ, որովհետև այստեղ երկու հաշտարարի ներգրավվածությունը երաշխավորում է ավելի համակարգային, ավելի բալանսավորված գործընթացի երաշխավորում եւ նաեւ ինչ է երկու տեսակետի արկայություն, որտեղ հաճախ լինում են իրավիճակներ, որ օրինակ հաշտարարը առանձին հանդիպումներ ունենում կողմերի հետ, մենք օրինակ վերջերս ունեցանք հաշտարարություն, թե առանձին, այսինքն նույն ժամի
ժամին մեկ հանդիպում եմ մի կողմի հետ, ավարտում եմ մյուս կողմի հետ, հետո վերջում համատեղ հանդիպում եմ, դա կլասիկ հաշտարարության տարբերակն է, եւ այս պարագայում օրինակ երբեմն այնքան բարդ գործ է, որ կարծում եմ պետք է երկրորդ հաշտը, որպեսզի իրենք քննարկեն, հասկանան եւ կարողանան բերել կողմերին ճիշտ հաշտության եզր գտնելու դաշտ եւ այդ համագործակցությունը ինձ թվում է միայն օգուտներ կբերի հաշտարարության գործընթացին։ Տիկին Պետրոսյան, եթե մի փոքր իրավական դաշտից գանք դեպի հոգեբանություն կամ ազգային առանձնահատկություն եւ համեմատվենք այլ ազգերի հետ, պետք է ասենք, որ չեմ հստակեցնում որ ազգերի, բայց ազգեր կան, որոնք ավելի հեշտ են համաձայնության գալիս, քան մեր պարագայում, ցավով թե ուրախություն պետք է նշել, տարբեր գործոններ կան, այնուամենայնիվ, այստեղ ոնց է հաջողվում իրավական հարթությունում այնուամենայնիվ հնարավոր է նրանց բերել համաձայնեցման, թե այլ գործոններ են այստեղ ազդում, որ ավելի հեշտ է լինում ի վերջո հաշտարարության քան դատարանի միջոցով գալ այդ հաշտության։ Իրականում շատ կարևոր հարց է, մենք դրա շուրջ եւս երկար մտածում էինք եւ մեր պրակտիկան ցույց է տվել հատկապես մարզային քննարկումներն ու այցելությունները, որ իրոք մեր քաղաքացիների համար բարդ է խոսելը, հաղորդակցվելը եւ ընդհանուր լուծումների գալը մեծամասամբ այս առումով հաշտարարությունը կարող է նոր մշակույթ, նոր մտածողություն թելադրել։ Իհարկե հաշտարարությունը ունի տեխնիկաներ, թե ինչպես մարդկանց բերել այդ բանակցությունների դաշտ։ Օրինակ մենք եւս հաշտարարներին տրամադրում ենք այն հարցերի ցանկը, որոնք լավ կլինի իրենք տան կողմն եւ որոնք չտան։ Եվ հաշտարից շատ մեծ բան է կախված, եթե հաշտարարը օրինակ դրսևորի քննադատողական մոտեցումներ, նույնիսկ ժեստեր, մտածողություն եւ այլն, այդ հաշտարարության գործընթացը դժվար հաջողությամբ պսակվի եւ կարեւոր է նաեւ հաշտարարի կողմից այդ տեխնիկանի ճիշտ կիրառությունը։ Ցավոք, այո, մեր հասարակությանը անհրաժեշտ են հաղորդակցման հմտություններ, իրենց տարբեր հմտությունների լավարկում, բայց կարծում հաշտարարությունը դիմացին հարգել լսելու խնդիր էլ կա, այո, կողմերը շատ հաճախ մենք տեսնում ենք հատկապես ամուսնաընտանեկան վեճերը, որ խնդիրը եղել է տարական հաղորդակցության պակասը եւ այնքան դժվար է լինում իրենց բերել մի սեղանի շուրջ հաղորդակցվելու, իրենց իրական մտքերը արտահայտելու եւ իրենց արգումենտները կառուցելու, այսինքն իրականում ինչ ես դու ուզում, եթե դա չլինի, որովհետեւ մյուս կողմը չի ուզում, ինչ այլ ընտրանք դու կառաջարկես, դու ինչպես ես տեսնում այս վեճի լուծումը, շատ հաճախ իրենք չեն տեսնում, չեն պատկերացնում, դժվար է դրան գալը, բայց կարծում եմ, որ սա այն գործիքն է, որը պետք է ազդի ընդհանուր հասարակության այդ հմտությունները զարգացնելու վրա։ Եվ մենք աշխատենք։ Նաև հենց հաշտարարության գործընթացում սեփական անձին կամ զույգին նայել կողքից։ Իհարկե։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը առցանց հաշտարարության հետ է կապված։ Մենք գիտենք, որ կարող են նաև առցանց հաշտարարության միջոցով անձիկ հաշտության համաձայնություն ունենալ։ Այստեղ կան առանձնահատկություններ, նույն կանոններն են արդյոք գործում թե ոչ, եւ ընդհանրապես ավելի հաճախ են առցանց այսօրվա պայմաններում դիմում, թե կախված է էլի կոնկրետ իրավիճակից, դեպքից։ Առցանց հաշտարարությունը շատ կարևոր նորամուծություն է մեր օրենսդրության մեջ եւ այն դեռևս կատարելագործման կարիք ունի, որովհետեւ մի շարք հարց է դրանը, օրինակ կարգավորված չէ նույն էլեկտրոնային սարքավորությունների կիրառությունը եւ այլն, որը կարծես թե արտադրության նախարարությունը հասցեագրել է վերջին նախագծերում։ Առցանց հաշտարարությունը շատ կարևոր գործիք է, հատկապես եթե կողմերից մեկը օրինակ բնակվում է արտերկրում կամ այլ երկրի քաղաքացի է հանդիսանում։ Մենք ունեցել ենք միջազգային հաշտարարության գործ, որը իրականացվել է անգլերեն լեզվի կիրառության միջոցով, որտեղ ամուսիններից մեկը Հայաստանի քաղաքացի է հանդիսացել, մեկը Հնդկաստանի քաղաքացի է հանդիսացել, եւ քանի որ Հնդկաստանի քաղաքացին խնդիր ուներ Հայաստան գալու, մենք առցանց ենք իրականացել հաշտարարություն, այսինքն նույն սենյակում եղել են հաշտարարը կողմերից մեկը, իսկ մյուսը առցանց միացել այդ հաշտարարությանը եւ բավականին արդյունավետ իրականացվել այն, որևէ խնդիր չի առաջացել եւ արդյունավետությունը երաշխավորված է։ Նույնը կարող է լինել նաեւ մարզերի պարագայում։ Մենք երբ Գյումրիում օրինակ քննարկումներ էինք ծավալում, հատկապես պարտադիր հաշտարարության առումով իրենք շատ մտահոգված էին, որ ամուսնական վեճերի դեպքում ամուսնաընտանեկան կողմերից մեկը որպես կանոնի դեպքում արտաքինը աշխատանքի է լինում ամուսինը եւ այս դեպքում իրենք այդ հարցը բարձրացնում էին թե ինչպես է լինելու հաշտարարությունից, չէ՞ որ կողմի մասնակցությունը պարտադիր է, մենք առաջարկեցինք առցանց հաշտարարություն, որը մեր նման կենտրոնների դեպքում ինքը կա համակարգեր, որոնք թույլ են տալիս դա ապահովել եւ արդարացված կհամարվի։ Ես շնորհակալություն եմ հայտնում այս կարևոր զրույցի համար, կարծում եմ շատերը ովքեր մեզ լսում են տեղեկացան հիմնական այն շեշտադրումների մասին, որ իրենց անհրաժեշտ է լինելու հաշտարարության ինստիտուտին դիմելու պարագայում
Եվ հիշեցնեմ մեր ռադիոլսողներին, որ այսօր մենք խոսում ենք պարտադիր հաշտարարության մասին, արբիտրաժի եւ հաշտարարության հայաստանյան կենտրոնի գործադիր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Լիլիթ Պետրոսյանի հետ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ձեզ հետ է Նարինե Սոլոմոնյանը։ Ցտեսություն։